վարչական դատարան եւ պահանջել են կասեցնել այս գործնայությունը, սակայն վարչական դատարանը 3 տարի շարունակ ձգձգել է եւ հաջորդ դատական նիստը նշանակվել է 2019 թվականի ապրիլին եւ մյուսն էլ նշանակվել է օգոստոսին։ Այդ ընթացքում ենք դիմել ենք նաեւ միջազգային ֆինանսական կորպորացիայի ուղղությունների գրասենյակի 200 դեպացնի գնացել է այնտեղ, որը հանդիսանում է Լիդիան Արմենիայի ուրեմն ներդրողներից կազմակերպության ներդրողներից մեկը եւ բացահայտել ենք հետեւյալ միջազգային ստանդարտների խախտումը դեր ունեցել 10 տարի շարունակ ջերմուկ համայնքը ազդակի համար չի ճանաչվել, իսկ ուսումնասիրությունը դեր չի ունեցել։ Հասարակ ջերմուկցին հենց հիմա երկու բան է տեսնում։ Մեկը փոշին է, որ ջերմուկը վերցրել է, հա, մեկ փոշին բոլորս կունեն իրենց վրա, հա, իրանց տան ապակիների վրա, իրանց մեքենաների վրա, եւ երկրորդը ավտոտված ջրերն են Արփագետի վրա, հա, մենք կավաճուրի դեմը անգամ իրենք հիմա չեն կարողանում արվել, հա, եւ այսօր կոնկրետ այսօր չկա, բայց եղել է, մենք վիդեոները տեսանյութերը կա, եւ մենք սեղանին դրել ենք այն բարիկները, պարոն Փաշինյան, որը կորելու է ամուսարը շահագործելու դեպքում, հա։ Այսօր պարոն Ալոյանը զանգել են իրենց աշխատակիցներին, ասել են այսօր գործեր կորգան ցույցի։ Մեծ ձեր պարոն Մուրադյան, ձեր դուք ինձ հակադարձել եք այն։ Երբաք եթե գիտեք, ես քննարկում եմ ինչի դուք չի գալիսից, որտեղ ես տվի պարտա, մի ոպե դներ, ես տվի պարտա, ասի դուք այդ պատրաստ եք այդ ժամանակը տալ։ Պետք է դուք պետք է ասեիք եւ հարցի լիազորված եք, դուք պետք է ասեիք պատրաստ եք այդ ժամանակը տալ, թե պատրաստ չեք։ Մենք չենք կարող բացել ճանապարհը, Լիդիան չպետք է աշխատի, որովհետեւ այսինքն հանգախ նրանից փաստերը գիտականորեն հիմնավորված ինչ են ասում, դուք պատրաստ չեք։ Հաստատ խմբի աշխատանքի ավարտը պատրաստ չեք բացելու, որովհետեւ մի ոպե չէ, մի ոպե դա չէ, դա չէ, պատրաստ եմ, պատրաստ եք ժամանակ տալ, այն դեպքում երբ որ չաշխատի, մի ոպե ինչա՞, չաշխատի ժամանակ, շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Ալան, դուք պատրաստ եք այդպիսի սցենարի։ Մենք այդպիսի սցենարի համաձայն չենք, պարոն։ Ինչի՞։ Ուրեմն դիմաց։ Մի ոպե ժողովուրդ, մի ոպե, ասենք, որովհետև պարզ պատճառով մենք ունենք բոլոր թույլտվությունները այսօր աշխատելու։ Մենք ունենք ֆինանս, որը պետք է անենք, իրականացնենք մեր գործունեությունը։ Մենք ունենք միջազգային դիտորդներ, ներդրողներ, որոնք նայում են, հետևում են ծրագրին։ Սա շատ բացասական ազդակ է բոլոր միջազգային ներդրողներին այն պահին, որ մենք մեր գործունեությունը անում ենք։ Անկեղծ եմ ասում, մենք ունենք բոլոր փաստաթղթերն ու շրջակայմիջավայրի ազդեցության գնահատականը, բնապահպանական եւ սոցիալական ազդեցության գնահատականը։ Պարզ է, եթե ինչ որ խնդիր կա, խնդրի լուծում կա, դա ընկերության գործունեությունը պետք է չհաստի։ Հասկանում եմ, պետք է ավելին փորձում ենք ամեն մենք ասի, ինչ որ ընկերային միջավայրում ինչ որ մի խնդիր լուծենք։ Ճիշտ է, գործունեությունը հոլն է։ Մենք ասում ենք, ինչ պետք է մասնագետներին ներգրավենք միջազգային, պետք է օժանդակ։ Ես ուզում եմ հիմա հակառակ, հիմա դուք ուզում եք դներ, ես էլ շատ եմ դա, հիմա դուք ուզում եք, որ այս սիտուացիան համուսարժվի, թե դուք ուզում եք, որ սիտուացիան չհամուսարժվի։ Հիմա ես դեզ ուրիշ բան ասեմ, ինձ ասում են, որ դուք ձեր տնօրենին փոխել եք եւ վերել եք հիմա մի տնօրենի աշխատում, որը մասնագիտացված է ոչ թե հանքերի շահագործման մեջ, այլ մասնագիտացված է պետություններին դատի տալու եւ չգիտեմ ինչ որ գործ, ճիշտ է, թե ինչ է։ Մենք համաձայնվում ենք, որ մենք պետք է հիմնվենք փաստերի վրա։ Փաստորեն, որ դուք եք առնվազն ձեր ոչ ձեր մի մասն հնարավորություն տալիս, որ մենք այդ փաստերը հավաքենք, ոչ էլ դուք եք հնարավորություն տալիս, որ այդ փաստերը հավաքենք։ Հետևաբար, ես կարող եմ վերադառնալ այն վարկածին, որ այստեղ խնդիր է դրված, որ պետությանը ներքաշել մի հատ դատական գործընթացի մեջ և հասնել ուրիշ արդյունքների, գուցե նաև այն պատճառով, որ բնականոն ճանապարհներով այդ արդյունքներին հնարավոր չի հասնել։ Այսինքն, եթե դուք հիմա դես կոնկրետ ձեր դիրքորոշումն է, չէ, մի ոպե, ձեր հիմա մենք ասում ենք, մենք պետք է փաստեր հավաքենք, որ այդ փաստերի հիմա վրա կասնենք որոշում, դուք պատրաստ եք մեզ ժամանակ տալ, դուք կոնկրետ մի ոպե, դուք կոնկրետ ասում եք ոչ, Լիդիանը կոնկրետ ասում է ոչ։ How much time could you, for you, can be acceptable to reach a solution that based only on facts, not on emotions? Որքան ժամանակ է կարող ենք ես ստանալ, որ դիտի որ ես ստանալ։
I recall your statement back in May when you said that you want responsible mining to take place in Armenia, and that you were going to conduct inspections in every mine. Ես միշտ ձեր հայտարարությունը մայիսին որոնցուք որոնցուք ուզում եք հավատացնել։ We think that that's very important, and that we said we will be the first to be inspected if you so wish. Մենք հայտարարեցինք, որ բաց ենք նման հետազոտության համար եւ առաջինն ենք ուզում, որ մեր ոլորտը։ Can you answer the question? Especially inspections of any type should, if there's nothing that would stop it otherwise, should run in parallel with the mining activity. Ստուգումները կարող են անցկացվել զուգահեռաբար ներառված։ No, no way. Stop. So that's what we were expecting. You're not going to work anymore. No more.